Բարի երեկո, բեմը ամենաբարձրագույն սրբավայրն է։ Թատրոնը չի սիրում կեղծիկ կամ ծուլություն։ Թատրոնը պահանջում է համառ պայքար, տոկունություն, համբերություն, իսկապես համառ աշխատանք և նվիրվածություն։ Այն պարզապես չի կարելի սիրել, այն պետք է պաշտամունքի վերածես, այլապես երբեք չես դառնալ լիիրավ և լիարժեք անդամը թատրոն ընտանիքի։ Ասում են նաև, որ թատրոնը միկրոպետություն է, ինչպես որ ընտանիքն է։ Համենայն դեպս առանց թատերական միջավայրի դերասանը կյանք չունի, ինչպես չունի ռեժիսորը, ինչպես չունի արվեստագետը։ Ասում են, որ լավ թատրոն ունեցող պետությունները համարվում են լավ պետություններ։ Չգիտենք, թե ինչպիսին է այսօր թատերական աշխարհի իրավիճակը Հայաստանում, բայց փաստ է, որ մարտի 27-ը ընդունված է տոնել որպես թատրոնի միջազգային օր, և այսօր սիրով իմ բոլոր կոլեգաներին ասելով շնորհավոր, ընդառաջ գնալով մարտի 27-ի տոնական տրամադրությանը, ասում ենք բարի երեկո, եթերում մարդկային գործոնը, որը խոսելու է ամենամարդկային արվեստի մասին թատրոնի։ Երևանի կամերային թատրոնը ներկայացնում է Մխիթար Ավետիսյանը, Քեթրին Մանասյանը և Ռաֆայել Երանոսյանը։ Սրանից հետո ժողովրդին երազախապչան ես։ Արա Երնջակյանի Նազար Նազար մինչև վերջ հորը տեսական կատակերգությունում լավագույն ցանկություններով կամերային թատրոն։ Ահա և վերջ նշանակում է, ահա և սկիզբն ենք նախանշում և սիրով հրավիրում մի մարդու, ով կարողացել է տարիներ ի վեր 82 թվականից սկսած պահպանել այդ ընտանիքի կամերայի Երևանի պետական կամերային թատրոնի թատերայնությունը և ամբողջականությունը։ Երևանի կամերային թատրոնի հիմնադիր, գեղարվեստական ղեկավար և տնօրեն, արվեստագիտության թեկնածու, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ դրամատուրգ Արա Երնջակյան։ Բարի երեկո։ Պարոն Երնջակյան, նախ թույլ տվեք շնորհավորել և ամենալավ բարեմաղթանքները հայտնել թատրոնի միջազգային օրվան ընդառաջ, և հարցս այսպիսին է. թատրոնը արվեստ է, արվեստի ճյուղ է, ընտանիք է, թե հիվանդություն է, որից բուժում չունենք։ Գիտեք, ես երբեք չեմ մտածել դրա մասին, և չեմ էլ խորհուրդ եմ տալիս երբեք չմտածել, որտև հենց որ սկսում ես մտածել, դա հիվանդություն է, թե ընտանիք է, բան, ինչ-որ մի բան կորցնում ես, դա մի տեղ է, որտեղ դու պետք է ծառայես, որտեղ դու պետք է հաճույք ստանաս, որտեղ դու պետք է լրիվ ամբողջը նվիրես դրան։ Եթե դա չի տեղի ունենում, մի սարսափելի բան է, որտեղ մեր կյանքի զգալի մասը հենց անցնում է մեր աշխատանքում, այսինքն թատրոնում, և եթե այդպես չլինի, ուրեմն կյանքը դառնում է անիմաստ։ Պարոն Երնջակյան, թատերայնությունը ինքնին հնարամտություն է, ճիշտ է։ Կա տոկոսային հարաբերություն։ Մենք կարող ենք ասել, որ մանավանդ մեր պայմաններով ես հենց դա եմ ուզում ասել։ Դրա համար ես ասում եմ, որ թատերական գործիչը հաճախ ալքիմիկոսի է նման, որը ոչինչից կարողանում է ստեղծել ամեն ինչ, ինչը հենց այդ պահին պետք է։ Պարոն Երնջակյան, կարող ենք ասել, որ այդ հնարամտությունն էր հիմնական պատճառն ու շարժառիթը, որպեսզի ուրախների և հնարամիտների ակումբից թեթև սաուն անցում կատարվի կամերային թատրոնի ստեղծում։ Միանշանակ այդպես էր, որովհետև նորմալ մարդը իմանալով, թե ինչ է իրեն սպասում, նման բանի երբեք չէր, նման բան չէր ձեռնարկի, երևի թե հնարամտությունը այստեղ հումանիշն է մի քիչ երևի թե անհեռանկար բթամտություն, որ բթամտությամբ սենց գնում ես առաջ և բոլոր այդ փակ դռները, որոնք սկսում ես ջարդել, անցնել և հասնում ես էլի նոր դրան, այդ դրները չեն վերջանում։ Ինձ թվում է այդ պնդաճակատությունը, ավելի տեղին կլինի երևի այդ բառը, պնդաճակատությունը հիմնական երաշխիքն է թատրոն ոչ միայն ստեղծելու, այլև պահպանելու։ Հնարավոր բան է։ Իհարկ է, մենք ենպեսի պետությունը մենք ապրում, որ մեր նախարությունը ամեն կերպ աջակցում է և մեր ծանկացած մտահաղացումը նրանք ոգևորությամբ ընդունելով գալիս են, ասում են էլ ինչ եք ուզում, էլ ոնց ֆինանսավորենք, մենք էլ ասում ենք դե չէ, էլի պետ չի, ասում են չէ, պետք է վերցնեք այդ ֆինանսավորը և պետք է այսպես համագործակցությունը, շատ հետաքրքիր։ Ես առաջարկում եմ այս պահին հրավիրել, ասեք։
Ես ուզում եմ այս պահին ինչ-որ իմ մշակույթի նախարարությանը ողջունել։ Մենք միանում ենք ձեր ողջույններին։ Ինձ թվում է, որպեսզի այդ ընտանիքը լինի առողջ, ապագործի են դրվում բոլոր ընտանիքի անդամները։ Ես առաջարկում եմ այս պահին հրավիրել Կամերային թատրոնի եւս երկու ներկայացուցիչի, որոնք բարձրագույն եւ փոխաբերական իմաստով այս ընտանիքի անդամներն են՝ Լուսինե Երնջակյան եւ Արշալույս Հարությունյան։ Դերասան, ռեժիսոր, օգնական, անփոխարինելի մարդիկ, համեցեք։ Լուսինե, սովորաբար ռեժիսորական ընտանիքում մեծացող մարդիկ աշխատում են ամեն ինչ անել, որպեսզի հեռու մնան այդ ասպարեզից։ Ձեզ մոտ ոնց որ չստացվեց դա։ Ես փորձեցի, ես գնացի իրավաբանական, որ տենց որոշեցի, բայց ամեն դեպքում Արյան կան չէ երևի Իրանը արեց։ Ոնց որ մենք գիտենք, որ բոլոր թատրոնի մարդկանց երեխաները լինում են ունենում են մեղմ ասած ոչ հեշտ մանկություն։ Քնում են կուլիսներում, կաթը միշտ չէ որ տաք է լինում, փոքր ժամանակ երբ նրանք ուտում են։ Ձեր մանկությունից ինչեր եք հիշում եւ արդյոք Կամերային թատրոնը այդտեղ դոմինանտ է։ Միանշանակ դոմինանտ է։ Ես ուրիշ ձև չեմ էլ պատկերացնում, որ կարա անցնի մանկությունը, որովհետեւ դա այն ամենատաք, ամենաջերմ, ամենաբան հիշողություններն են, որ թատրոնում, կուլիսներում, փորձերի ժամանակ, մանկական ներկայացումը փոքր ժամանակ ավելի մանկականն է ընկալում։ Իմ համար դա ամենա այն տաք ու ջերմ հիշողություններն է ու հիմա փոքր Արայիկը կարծում եմ նույն ռիթմի մեջ է անցել, նույն ճանապարհով է գնում, արդեն տենց է, որ կաթը միշտ չի, որ տաք է, այդ ամեն ինչ ինքը արդեն գիտի, որ երկու տարեկան, բայց արդեն գիտի, որ այդպես է։ Արշո, քանի տարի է ինչ ապրում եք Կամերային թատրոնում։ Դրանով իհարկե միանգամից կպատկերացնեք ես ինչքան մեծ եմ, բայց 96 թվականից։ Եթե հաշվի առնենք, որ 82-ից է ստեղծվել թատրոնը, ճիշտ եմ, չէ՞ հիշում։ Ես ուշ եմ ծնվել, էլի, թե չէ, ես կարծում եմ իմ բախտը ուղղակի չի բերել, որ ես հենց ակունքներում գտնվեմ, բայց այնքանով եմ ինձ համարում այդ թատրոնի մասնիկը, որ կարծում եմ, թե ծնված օրից այդտեղ եմ եղել ու այսինքն հենց թատրոնում ծնվել եմ, ես այնտեղ եմ եղել ու ես հենց ծնվել եմ թատրոնում եմ եղել, այնց համար դրանք այդպես են, էլի։ Թերևս տեղին կլիներ հիշատակել այդ թատրոնի մեծ սերնդին, ովքեր որ ակունքներում էին, պարոն Երնջակյան, ովքեր էին ձեր կողքին այն ժամանակ, երբ նոր ստեղծվում էր Կամերային թատրոն հասկացողությունը։ Կամերային թատրոնը ծնվեց Կավենից, Կավենում մի քիչ ուրիշ կազմ էր, բայց արդեն 82 թվականին ավելի շուտ կազմվել էր մի խումբ, դա նույն Հրանտ Թոխացյան, Միքայել Պողոսյան, Վիգեն Ստեփանյան, Ռոբերտ Սահակյան, թվարկելը կարող եմ ժամերը, որտեղ ֆանտաստիկ մարդիկ էին շրջապատում մեզ եւ ցավոք որոշ մարդիկ հիմա չկան, բայց ենք շատ բան են արել այս թատրոնի համար։ Մենք ծափարենք բոլոր այն անդամներին, ովքեր եղել են կանգնած ակունքներում եւ չմոռանանք, որ մարտի 27-ի համար ենք այսօր այստեղ հավաքվել եւ տաղավարը լի է շատ ջերմ լավ բարի մարդկանցով, որոնք դերասան են բեմում, բայց ոչ կյանքում։ Ներկայացնենք Մխիթար Ավետիսյան, Կետրին Մանասյան, Սենիկ Բարսեղյան, Արսեն Գրիգորյան, սա դերասանական կազմ է, որը չէր լինի այսքան կազմակերպված եւ գործող, եթե չլիներ Վարդուհի Բաղդասարյանը, դերասանական խմբի վարիչը։ Այսպես ասենք, Վարդը շատ կարևոր մի օղակ է կամ փրկողակ որոշ դերասանների համար, որոնք միշտ մոռանում են, որ այդ օրը ներկայացում ունեն։ Հիմա Վարդուհի, արդյոք ձեզ եմ ուղում։ Ինչ է նշանակում աշխատել թատրոնում։ Ես կասեմ հակիրճ, ապրել գեղեցիկ։ Բայց ի՞նչ նավատես մարդ եք։ Միշտ պոզիտիվ պետք է լինել, որովհետև թատրոնում երկարում ակյանքդ, թատրոնում դու ավելի պայծառ ես ապրում։ Չգիտեմ, եթե չսիրես թատրոնը, ուղղակի պիտի չլինես թատրոնում։ Բոլոր թերություններով, բոլոր հաջողություններով դա քո տունն է։ Մխիթար, դրամատիկական դերասանից, դրամատիկական թատրոնի դերասանից հեշտ էր արդյոք վերածվել նաև երաժշտական թատրոնի դերասանի։ Եթե չլիներ այն մարդկային գործոնը, եթե չլիներ այն ջերմությունը, այն սերը, այն ընտանիքի գիտակցությունը ու գրկաբացությունը ու այն օղակները, որոնք ապահովել է Վարդուհին Բաղդասարյան, հավատացեք շատ դժվար կլիներ որևէ կերպ
փոխվել այդ բանի մեջ։ Դժվար կներ, բայց ինձ հեշտ եղավ, որովհետև ինձ ուրիշ կերպ ընդունեցին, իսկ ես սենց հալվում եմ էլ այդ սիրուց, ես հալվում եմ։ Բոլորդ յուրաքանչյուրը զբաղված եք բացի կամերային թատրոնում խաղալուց, ունեք նաև այլ գործեր, օբյեկտիվ թե սուբյեկտիվ պատճառներով ցավոք սրտի մենք չենք կարող ապրել միայն թատրոնում տրված աշխատավարձով, կամերայինի մասին չէ խոսք առհասարակ, եւ դեպ կամերայինում ամենաբարձր աշխատավարձն է։ Գիտեմ, ծավ չպտին, չէ՞։ Սա հաճելի փաստ է, բայց այն արտահայտությունը, որ ասում են, դե չեմ հասցրում թատրոնում խաղալ, գործ ունե՞, թե եթե ցանկություն լինի, դերասանը միշտ կգտնի թատրոնում աշխատանք և կկարողանա հարմարեցնել, Արսեն։ Ես կարծում եմ, երբ որ կազմակերպում ես սուսերը կա, ամեն ինչ հնարավոր է, մանավանդ թատրոնում, ուղղակի թատրոնը պահանջում է լրիվ այլ նվիրվածություն հենց ժամանակային իմաստով։ Առհասարակ, եթե նվիրվում ես արվեստին, հատկապես թատրոնին, ապա միջև վերջ ու առանց որևէ բան խնայելու։ Այս պարագայում թատրոնում հնարավոր է խաղալ, ամեն օր կան ներկայացումներ, տարիներ շարունակ և ամեն օր մեծ կազմով դերասանները բեմահարթակի վրա են, այնպես որ հնարավոր է։ Եվ այն պահին, երբ բոլորը հանգստանում են, դերասաններն աշխատում են, Կետրին, քանի տարի է, ինչ կամերային թատրոնում եք։ Այ հիմա դուք էլի արշալուսի ասածին պիտի անդրադառնանք, որ ինքը ասաց, ինձ թվում է, որ ծնվել եմ ու այդտեղ եմ եղել, ես հենց ծնվեցի հաջորդ տարին այդտեղ է, այսինքն 98-ից այդտեղ է, 97-ին ծնվեցի, 98-ին մտա թատրոն ու մինչ օրս այնտեղ եմ, ու ուզում էի անդրադառնալ նաև այդ արտահայտությունը, որ կարծրատիպ է դարձել մեզ համար, միշտ թատրոնի նվիրյալների համար օգտագործում ենք անմնացորդ նվիրում, և դա հենց դասախոսներից այդ արտահայտությունը գալիս էր, իսկապես դա այնքան այս սեղմված մնում է մեր ենթագիտակցության մեջ, որ իսկապես, երբ որ հասնում է պահը, այդ ձեր ասած կողքից, երբ որ գիտես պիտի տարբեր աշխատանքներ անես, ուղղակի ֆինանսական նաև բարելավում ունենալու համար, գտնում ես այնպիսի բաներ, որ երբեք թատրոն համակարգին չխանգարի, ու դա կարծում եմ բոլորիս մոտ ստացվում է։ Շնորհակալություն, դեռևս լիարժեք չի մեր այսօրվա ընտանիքը, բայց կարճատև դադարից հետո այն կդառնա իսկապես լիարժեք, մնացեք մեզ հետ։ Կարևոր չի, թե երբ եմ ծնվել, կարևորը, որ ապրում եմ ու շարունակում եմ ապրել կամերային թատրոնում։ Անգամ եթե այսօր օրինակ մեզ նման այս անկրկնելի դերասանական կազմը չլինի կամերային թատրոնում, կամերային թատրոնը կլինի միշտ։ Եվ ամենամեծ հմտությունն է ռեժիսորի համար մի բեմադրություն անել, որ դերասանը այդ բեմով մանգալուց հանգարցակի չընկնի, չվնասվի եւ այլն։ Թատրոնը դա կյանքի փոքր մոդելն է, հա, որտեղ մարդիկ գալիս են զգալու եւ մտածելու։ Անտրակտից վերադարձանք, շուտապույտ կերպով շարունակելու մեր տոնական եթերը, եւ այս պայն առաջարկում ենք եւս մեկ անոնս, որը շատ լավ ներկայացման մի անոնս է։ Ահա, համեցեք, կամերային թատրոնի եվս մեկ ներկայացում, որը ավելի երիտասարդական ավյունով էլի, ես ինձ նկատի ունեի, եւ այս պայն առաջարկում եմ հրավիրենք մեր այսօրվա ընտանիքի պակասող մարդուն, Լուիզա Ներսիսյանին։ Լուիզա, շնորհակալություն գալու համար, դե ասեք, խնդրում եմ, դուք երբ եք ծնվել, ըստ այդմ պետք է հասկանանք, երբ եմ եկել կամերային թատրոն։ Կարևոր չի, թե երբ եմ ծնվել, կարևորը, որ ապրում եմ ու շարունակում եմ ապրել կամերային թատրոնում։ Դերասանները շատ խանդոտ են վերաբերվում իրենց դերերին, իրենց ներկայությանը տվյալ թատրոնում և նաև իրենց գործընկերների նկատմամբ են խանդոտ։ Դուք ունեք արդյոք նման վերաբերմունք։ Ենթադրենք, եթե խաղում եք այս պիեսում այս դերասանի հետ, հետո նրան որոշում են փոխել, դուք նեղվեք։ Կա տենց բան։ Շատ հակիրճ համառոտ պատասխան։ Այո, այո, շնորհակալություն։ Կասեք, ինչն է տարբերակում կամերային թատրոնը մյուս թատրոններից, որտեղ որ դուք գործի բերումով եղել եք կամ գուցե որպես հանդիսատես։ Կամերային թատրոնը այնպես է իր կառուցվածքով, այնպիսին է, որ քեզ հնարավորություն է տալիս իմպրովիզ անելու և կարողանալու շփումը գտնել հանդիսատեսի հետ, իսկ դա շատ կարևոր է։ Մյուս թատրոնում է չորրորդ պատ հասկացողությունը կա, և երբ որ նրանք հանդիպում են աչքերի,
ջերմաչկերի կամ չարաչկերի, չգիտեն ինչպիսի ռեակցիա տալ այդ դեպքում։ Իսկ մեր դեպքում դու պատրաստ ես տեսնել յուրաքանչյուր աչքեր և պատասխանել նրան հավուր պատշաճի։ Ես սիրում եմ հանդիսատեսին և ես գիտեմ, որ սերը դա բումերանգի պես է, դա փոխանցում է նաև ինձ կրկնապատիկ, երապատիկ, այնպես որ ամենակարևորը, որ այդ 150 հոգին և այն մարդիկ, ովքեր բեմում են, այդ պահին շնչում են նույն ռիթմով և ապրում են նույն պրոբլեմներով և մենք ստիպում ենք նրանց գոնե 2 ժամ կտրվել իրենց առօրյայից և մտնել մի հեքիաթային աշխարհ, որտեղ նրանք կհանդիպեն իսկական ճշմարտության և կգտնեն հարցերի պատասխան։ Բրավո, Լուիզա, եւս մեկ հարց և ձեզ չեմ անհանգստացնի անցյալի հետ կապելով։ Հրանտ Թոխատյանը եղել է հիմքերում այս թատրոնի, հա, եղել է ստեղծողների հետ, կողքին կողքի միասին են արարել։ Երբեմն լինում է, որ դուք ձեր հիշողություններում և ներկայիս հետ համեմատականում սկսեք բարկանալ կամ փորձեք համեմատել և հասկանաք, որ ինչ-որ բան չի համընկնում։ Չէ, այ մեր ժամանակ, ոչ, իսկ մեր ժամանակ։ Չէ, լինում են դիսկուսիաներ, այսինքն պոլեմիկայի մեջ մտնում ենք մենք շատ հաճախ, բայց դա պարզապես նորից ճշմարտությունը բացահայտելու համար։ Այսինքն ինքն էլ շատ լավ գիտակցում է, որ հիմա կան բաներ, որոնք շատ կարևոր են և 21-րդ դարի պահանջներին համապատասխան։ Ես էլ գիտակցում եմ, որ իր ժամանակվա այդ էնտուզիազմով ապրող մարդիկ այլևս չեն կրկնվի։ Այսօրվա մարդը 21-րդ դարի մի փոքր ավելի փոխվել է, ավելի ռոբոտային կյանքով ենք ապրում ու ավելի էմոցիաներ թողնում ենք մի կողմ և պրագմատիկ ենք դարձել ավելի։ Ես մի բան ասեմ ի ուրախություն և ինձ և իհարկե կամերային թատրոնի, յուրաքանչյուր դերասան հակված է մտածելու, որ իրենից բացի ուրիշ ինչ-որ մեկը չի կարողանել այն, ինչ ինքն է անում, և սխալ չէ մտածում, որովհետև դա այդպես է, ոչ ոք ոչ ոքի չի կրկնում, բայց այս պարագայում ներկայացում կա, որ 30 տարի արդեն բեմահարթակում է ու ներկայացումների մեծ մասը արդեն շատ տարիներ բեմահարթակում են ու դերասանական բազում կազմեր են փոխվել, բայց դրանից ներկայացումը չի տուժել, այլ ամեն անգամ երևի ավելի նորովի է ներկայացվել, նորովի է տրվել ու սա իհարկե խոսում է ներկայացման ուժեղ լինելու մասին, որ անգամ եթե այսօր օրինակ մեզ նման այս անկրկնելի դերասանական կազմը չլինի կամերային թատրոնում, կամերային թատրոնը կլինի միշտ։ Համեստությունը ձեզ միշտ է զարդարել, ասեմ։ Երբեք չհաջողեց ինձ։ Շնորհակալություն, Մխիթար։ Ես չգիտեի, որ Լուիզային կարելի է ընդհատել, բայց պաստորեն կարելի է։ Պիտի ասեմ, որ շունչը շատ կարևոր է, շատ կարևոր է շունչը։ Մեզ մոտ կուլիսային խոսակցություն, չարախոսություններ ես ինչ չկա, որովհետև եթե դու ինչ-որ մի բանում կաղում ես, քեզ մտնում են թևս ու ասում են բարձրացի, ոչ թե մի հատ գնա ուրիշ թատրոն, էլի դու բանը… Սենիկ Բարսեղյան, Սենիկ, այս սերը անմոռաց, ինքնամոռաց, նվիրյալ, օգնող սեր, իսկապես կա։ Իրականում իսկապես կա այդ սերը… Շնորհակալություն, Սենիկ։ Եթե անկեղծ ես այդ սիրու մասին կարող եմ անդադար խոսել, քեզ հետ, Նազենի ջան, ինչ մասին, որ դու ինքդ էլ շատ լավ գիտես, միանշանակ 2006-ից եմ ես այդ սերը վայելում այս ընտանիքում ու երջանիկ եմ ու շատ ուրախ եմ, որ թատրոնի մի փոքրիկ լուման էլ ինքս եմ կրում և այդ թատրոնի ներկայացուցիչներից մեկն եմ։ Լուսին է, ունենք ինչպիսի հատկություններ ունեն հիմնականում կամերային թատրոնի ընտանիքի անդամները։ Բարդ հարց է երևի, բայց… Բեկստված, թամբլ… Ասող, խոսող… Չէ, ամեն դեպքում դա են մարդկային ամենա անկեղծ ու ամենա բարի հարաբերություն, այս են ինչի շնորիվ մենք կարողանում ենք պահպանել են հարաբերություններ թատրոնում, որի Մխիթարի ասած չկա այն կուլիսային ինչ-որ ինտրիգները, չկա այդ ամեն ինչը… Կոշիքները մեխել դիմարդարանուցի հատակին, որպեսի դերասան ուշանամուտքից։ Այսինք այդ ամեն ինչը մենք փորձում ենք այնպես անել, որ այդ ամեն ինչը մնա մեզնից դուրս, չմտնի թատրոն կամ մտնելու դեպքում շատ շուտ չմնա։ Ես կարող եմ մի բան ասել այս առիթով, քանի որ խոսվեց թատրոնի
կուխնյայի մասին, հա, կուլիսներում կատարվող կյանքի մասին եւ նաեւ ինչ որ չափ, եթե նույնիսկ չակերտներով ասենք նախանձի մասին, որը նորմալ է, հա, թատերական աշխարհում դերասանի, որը փոքր երեխու պես է ու էգոիստ է դերասան, էլ ինք իր տեսակով եւ նաեւ շատ խոսելի, եւ վատ բան չի ուզում, ուզում է լավ դեր, հա, եւ ուրիշի դերն է, որը տարօրինակ բան ասել, որը շատ թատրոններում երևի այդպես չի, ես նույնիսկ զարմանան, որ այդպես լինի, որովհետև դա մի քիչ աննորմալ process է։ Մեր թատրոնում սերնդափոխություն ասվածը, որը շատ կարևոր բան է, այնքան սահուն ու այնքան սիրուն է լինում։ Մենք ոնց որ թե այդ դասիրակությունը ստացել ենք, էլի, որ պետքա նոր մարդուն, որը շատ կարիք ունի ջերմության ու իրան թևեր տալ է պետք, եթե ինքը դեռ չունի այդ թևերը կամ դեռ այդ թևերը վարժ չեն, որ ինքը թռնի, ամբողջ դերասանական կազմը այդ նորեկին, գիտեք ինչ ջերմությամբ է գրկում, ընդունում ու տրամադրում դեպի լավ գործի, դեպի որպեսի կարողանա բացահայտի ինքն իրեն, բան Այս արդեն խոսում մարդիկ արդեն ովքեր որ դուրս են գալի, այդ քո ասած սահունցուն չեն նկատում, իրանք էլ են այդ ջերմության մեջ եւ չեն զգում այդ ոնց եղա, հոփ լա դուրս եք, այսինքն այնքան տրամաբանական ու այնքան սիրուն է այդ ամեն ինչը, որ կարծում եմ սա էլ խոսում է էլի թատրոնի մասին։ Երբ ես լսում եմ ձեզ բոլորիդ, ինձ թվում է, որ սա աշխարհի ամենաիդեալական իդիլիա ունեցող մի միջավայր է։ Ես կուզեի այդ թատրոնում աշխատել։ Բայց թատրոնն ունի բազում խնդիրներ եւ այն հանդիսատեսը, որը գալիս եւ վայելում է ներկայացումը, տեսնում է արդեն պատրաստի աշխատանքը։ Լուսինե, պարոն Երիջակյան, հարցս առավելապես ձեզ եմ ուղում, վարդ նաեւ ձեզ, այս առումով, հա, որքանով է հեշտ ստեղծել ներկայացումներ, որոնք պահանջներին համապատասխան են, հանդիսատեսին հետաքրքիր են, կամ դերասանական կազմը հավաքագրել այնպես, որպեսզի զբաղվածությունները չխանգարեն, չխաթարեն բուն պրոցեսի իրագործմանը։ Գիտեք, այդ խնդիրները քիչ թե շատ եւ լուծվում են եւ հնարություն է կա դրանք լուծելու։ Ավելի բարդ խնդրային են շատ երևի ավելի պրոզաիկ ինչ որ խնդիրներ, որ օրինակ բեմը մեր թատրոնը ճիշտ նշեցիք մոտ 30-ից 32 տարեկան է արդեն։ 32 տարեկան թատրոնը, այն բեմը, որը կառուցվել է, նույն բեմն է։ Այսինքն հանդիսատեսը տեսնում է, արդեն այդ բեմից բան չի մնացել։ Եվ ամենամեծ հմտությունն է ռեժիսորի համար մի բեմադրություն անել, որ դերասանը այդ բեմով մանգալուց հանգարցակի չեն գնի, չվնասվի եւ այլն։ Ու դերասանի մեծ վարպետությունը հենց նույն այդպես այդ բեմում ինչպես պատտվի, որ հանգարցակի այդ բեմը չփլվի ու ինչ որ մի բան տեղի չունենա։ Եվ գլխին մի բան չընկնի։ Այո։ Բայց մեր մշակույթի նախարությունը, նորից եմ կրկնում, այդ ամեն ինչ են կալելով, նրանք միշտ պատրաստ են եւ շատ մեծ ոգևորությամբ ուզում են վերակառուցեն մեր թատրոնի այդ հնաոճ բեմը, հնամաշ բեմը եւ պատերը մի քիչ հրեն դեպի դուրս, այո, տարածությունն ավելացնելով։ Դա արդեն մեր Մեր ժամանակ բերում աբոնեմենտներով բաժանում էին տոմսերը, երբ ես փոքր էի, նկատի ունեմ դա։ Ներկայումս ես ինքս եւ որպես հանդիսատես եւ որպես խաղացող ուրախությամբ եմ տեսնում, որ ամեն անգամ լիփլեցուն է դահլիճը։ Սա ինչ է, գովազդի արդյունքն է, թե չգիտեմ, ճիշտ կոմերցիոն քայլերի հաջորդականությունն է։ Կարող է լավ թատրոն, հա։ Այդ պահը չի մտածել, գիտես, պարոն Երիջակյան։ Որտեվ 32 տարի ժամանակին ինձ ասում էին, որ դա մեր ընկերներն են գալիս, դա ներկայացումները լցնում են դալիճը, դե բայց 32 տարի մեր ընկերներից ինքս ոքի է մնացել այս երկրում, ոչ թե որս մեր ընկերները այդքան շատ են, բայց դա երջանկություն է, որ այդքան ընկերներ ունենք, սա էլ է շատ լավ։ Ահա սրա մասին ենք խոսում թատրոնի միջազգային օրվան ընթառաջ, կարճատև դադարից հետո կշարունակենք։ Թատրոնը դա կյանքի փոքր մոդելն է, հա, որտեղ մարդիկ գալիս են զգալու եւ մտածելու։ Ես ամենաշատը կուզենայի, որ դերասանները շատ գումար վաստակեին ու որպես դերասան իրենց սենյակներում վայելեին բեմյելը, այսինքն վերլուծեին ներկայացումները, ոչ թե վազելուց հետո
չգիտեմ ինչ ակրոբատիկ շարժումներով հասնեին, չգիտեմ քաղաքի որ ծայրը, որ մի երկու կոպեկ աշխատեին ու էլի իմ երվերի հաշվին գային հասնեին փորձի։ Անտրակտ այն կախարդական խոսքն է, որը մեզ մի քանի րոպե կտրում է իրականությունից, որովհետև թատրոնի բեմը այդ պայն դառնում է ամենաիրականը մեզ համար։ Այսօր Կամերային թատրոնն է մեր տաղավարում հյուր, բայց մենք վերցրել ենք այս թատրոնը որպես գեղեցիկ օրինակ և ընդառաջ մարտի 27-ին փորձում ենք հասկանալ, ինչպես են տոնում թատրոնի մարտիկ իրենց տոնը։ Ենթադրենք Հոլիվուդում դա մի առանձնահատուկ օրվա կվերածեին, ինչ որ հատուկ տոնակատարություններով։ Մենք ինչպես ենք տոնում։ Պարոն Երնջակյան, ես գիտեմ, որ եթե չեմ սխալվում, 73-74 թվականներ Ղափլանյանը կազմակերպեց առաջի անգամ մարտի 27-ի հետ կապված մի երեկո, և դա ինձ թվում է լավագույն ուրեմն տոններ մեր քաղաքում թատրոնի նվիրված, որտեվ չգիտես ինչի բոլոր թատրոնները շատ լուրջ էին վերաբերվել և հատուկ ծրագրերով այդ երեկոյին մասնակցեցին։ Դրանից զատ ես չեմ հիշում որևէ մի 27 մարտի, որ այդպես ճոխ արվեր, իսկ 27-ի, իսկ հենց այդ տարվանը ես հիշում եմ, որտեվ մեր հրավիրել էր Ղափլանյանը, հրավիրել էր նաև ԿՎՆ-ի թիմը մեր, 73 թվականին էր ու մենք երկրորդ մասը այդ երեկոյի մենք էինք մասնակցում, շատ լավ էր։ Ինչ վերաբերում է Կամերային թատրոնին, ես չեմ ասի, որ դա լավ է, վատ է, երևի թե լավ չի, բայց մենք ընդհանրապես հոբելյաններ չենք տոնում, նորից եմ ասում, երևի թե դա սխալ է, տասնյակ հոբելյաններ են անցել, բայց այդպես աննկատ։ Ես կարծում եմ և միգուցե դա այդպես է, որ ամենալավ նվերը Հոբելյանին կամ նույն մարտի 27-ին, դա լավ ներկայացում է, նոր ներկայացում պետք է խաղաս, հանդիսատեսին մի գեղեցիկ երեկո պարգևեց։ Սրանից ավելի մեծ հնարավորություն նշել այս կամ այն Հոբելյանը կամ այս կամ այն տոնը ինձ թվում է ավելնորդ է։ Մի քանի տարի ես հիշում եմ, ինչ քաղաքապետարանի շնորհիվ թատերական գործիչները, այո, գեղեցիկ մեծ սրահում, սեղանի շուրջ, մի մեծ սեղանի շուրջ, որ կարող է մի այլ պարագային այդքան իրար չտեսնեն դերասանները, անգամ չիմանան, որ արդեն նման դերասան էլ կա այդ թատրոնում, հանդիպում են, վայելում են, ուտում, խմում, ուրախանում են, բայց թատրոնն առանձին կամ թատրոններն առանձին, արդյոք անում են իրենց երեկույթները կամ թատրոնի ներսում նշում են։ Թատրոնի ներսում նշում ենք յուրաքանչյուր պրեմիերայից հետո, քանի որ կարևոր չէ կոնկրետ նշված օր լինի, որ դու սկսես տոնել։ Իսկ ինչ վերաբերում է թատրոնից ինչ որ մեկը, որ գնում է հյուրախաղերի, մենք էլի հավաքվում ուրախանում ենք։ Ասեն էլի ընդհատեցի։ Ես ուղղակի նշեմ, որ ես Արսենի խոսքի մուսան եմ, հենց խոսում իմ մոտ ծնվում են լավ մտքեր։ Լույս, ես գիտեմ, որ եւ մի բան է ուզում ասել, ես մի քիչ դեմ եմ, գիտեք ինչին, ընդհանրապես մարտի 27-ին մրցակցություն հայտարարելը, այսինքն ցանկալի կլներ, որ արտավազդ մրցանակաբաշխությունը մեկ այլ օր տեղափոխվեր, համակարծիք եմ լիովին, ինչի համար, որովհետեւ ենթադրենք նշեին մայրության և գեղեցկության տոնը և այդ օրը անցկացնեին գեղեցկության մրցույթ և մեկը հաղթեր, մնացածը տենց այդ նույն էֆեկտն է, ցանկալի է, որպեսզի այդ օրը բոլորի համար տոն լինի։ Շնորհակալություն։ Մենք անգամ համախմբվենք, ինչու՞ չէ, մի տոն ևս կլինի, որ արտավազդ մրցանակաբաշխությունը, որը թող լինի, օրինակ, մարտի տղամարդկանց ասենք տոներին։ Հա, փետրվարի 23-ին։ Մենք նաև ունենք շատ մրցանակներ, կոնկրետ արտավազներ, որ հիմա ուզում եմ ծափահարենք մեզ, ինչու՞ չէ։ Ես գիտեմ, որ համեստությունը քաղաքական ձեռքբերում է, բայց ամեն դեպքում ես ինքս էլ ուզում եմ ավելացնել, որ արտավազդի հետ կապված եմ ասում, ես շատ սիրում եմ այդ մրցանակաբաշխությունը, թե լինի դա կանանց տոնի հետ կապված, թե լինի դղամարդկանց տոնի հետ կապված, բայց ինքը որ կա, արդեն լավ է մեզ համար։ Լավ, մենք անընդհատ խոսում ենք, որ կա թատրոն, արվեստ, գնում է, զարգանում է, բայց արդյոք իրականում դա այդպես է, և այսօրվա առհասարակ թատերական միջավայրը արդյոք առողջ է և իր ներկայությամբ դոմինանտ է մեր հասարակության մեջ, Արշում։
Ես կարծում եմ թատրոնը դա մի հրաշք ու առեղծված է, որ բոլոր ժամանակներում եղել է եւ կմնա թատրոնի ուժը։ Անգամ ինտերնետը չի խաթարում։ Չի խաթարելու երբեք, կարծում եմ, որովհետեւ կենթանի զգացմունքները, կենթանի ապրումները, կենթանի շփումը հիմա հենց ավելին ասեմ, հենց ինտերնետի եւ հեռուստատեսության պարագայում է ինքը խիստ անհրաժեշտ։ Եվ կարծում եմ այն մարդիկ, ովքեր գոնե մի անգամ իրենց կյանքում թատրոն գնացել են եւ նորմալ ներկայացում են հանդիպել, էլի, դա շատ կարեւոր է։ Ինչ-որ շատերը չեն սիրում թատրոն, որովհետեւ իրենց ուղղակի բախտը չի վերել, երևի կամ դե գիտեք, կյանքը այդքան էլ հեշտ չէ, էլի, կազմակերպել մանավանդ հիմա։ Եթե մարդը գոնե մի անգամ հայտնվում է այդ հրաշքի ու առեղծվածի մեջ, այլևս այդտեղից կտրվել հնարավոր չի։ Դա կենսական նշանակություն ունի։ Թատրոնը դա կյանքի փոքր մոդելն է, հա, որտեղ մարդիկ գալիս են զգալու եւ մտածելու։ Իսկ այդ երևույթները մեր կյանքում շատ չեն։ Ես ուրախ եմ, որ թատրոնը ձեր այդ գերազանցություն թատրոնը այդպեսին է, եւ ես ուրախ եմ, որ մենք բոլորս ծառայում ենք եւ կարողանում ենք մարդկանց այս ծանր կյանքից դժվար բաներից կտրել, տեղափոխել հեքիաթների աշխարհ, տեղափոխել հրաշքի ու առեղծվածի աշխարհ։ Ես մենակ ուրախ եմ դրա համար, որ ծառայում եմ այդ երևույթին։ Շնորհակալություն Արշո, ձեր խոսքերից ես հիշեցի մեր ուսուցչի Արմեն Մազմանյանի վերաբերմունքը, նա միշտ դիմում էր թատրոն հասկացողությանը, նորին գերազանցություն, նորին մեծություն, եւ սա երևի է նուրբ առանձնահատկությունն է դերասանի թատրոնի նկատմամբ իր ընկալման։ Պարոն Երինջակյան, Լուսինեի հետ երբ շփվում եք տանը կամ թատրոնում, շփվում եք որպես հայր եւ դուստր, թե որպես երկու ռեժիսոր։ Ես Լուսինեի հետ շփվում եմ հիմնականում իմ թորնիկի միջամտությամբ, որը այդ պահին ամենադոմինանտն է մեր ընտանիքում։ Դեդա։ Դեդուլա։ Եվ էլ թատրոն, ի՞նչ թատրոն։ Տեղով թատրոն է քայլող, չէ՞։ Թատրոնն է եւ ամենամեծ թատրոնն է ինձ համար։ Կասեք, ինչպիսի նոր պրեմիերաներ եւ ներկայացումներ կան պատրաստվելիք։ Պատրաստվելիք, հա, մենք ունենք պրեմիերա Underground, որ եղել է մեր խաղացանկում, բայց նորովի նոր հանդիսատեսով կներկայանա, եւ շատ հույսով եմ, որ մայիսին կներկայանանք նոր ներկայացումով, արդեն մի քիչ ավելի դուել ներգրաված կլինես ամբողջ process-ի մեջ։ Մայիսի վերջ։ Արդեն մի անգամի գրաֆիկի կազմեցի։ Գրաֆիկը այսօր կազմվեց եթերում։ Լավ, ես իմ կողմից ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ տրված է եղել եւ է ինձ հնարավորություն խաղալու կամերային թատրոնի բեմում։ Այդ փոքր բեմը շատ մեծ սիրտ ունի եւ տեղավորում է շատ մարդկանց ու շատ բազմատեսակ հետաքրքիր հանդիսատեսի, որն էլ որ իր հերթին դարձնում է յուրօրինակ այդ ներկայացումը։ Եթե ամփոփենք ու փորձենք նախ շնորհավորելով անցնել մեր դերասաններին բոլորին, եւ ինչն է պակասում, որ կցանկանայիք լինել այսօր թատերական միջավայրում։ Ամենասկզբից, որ գալիս ենք այս հաղորդման, ես կատակում եի, որ իսկապես ցավալի է, բայց այստեղ բողոքելու հիմնական դաշտ կոնը հնարավորություն տրվում է, որ բողոքենք, բայց ես մտածելի անձնական թեմաներից խոսեի, դրա համար այսօր թատրոնը եկեք շատ լուսավոր ներկայացնել։ Կարող եք հաշվի համար ասել Քեթրին միանգամից։ Թատրոնի հաշվի համար կարող ենք ասել, թող փոխանցեն, հրաշալի նոր ստեղծում կլինի դրանից։ Շնորհակալ եմ, Սենիկ։ Դրա կարիքը չկա, մշակույթի նախարարությունը ամեն ինչ օգացել է։ Ես ինքս լավատես մարդ եմ, ավելի ճիշտ մարտնչող լավատես եմ, արմունքներով եմ, եւ նույնն էլ ցանկանում եմ իմ բոլոր գոհեկաներին շնորհավորելով նրանց լավատես եղեք։ Շնորհակալություն, Բարդ։ Ես ամենաշատը կուզենայի, որ դերասանները Պարտաճանաչ։ Շատ, չէ, չէ, ես կուզենայի, որ իրանք շատ շատ գումար վաստակեին ու որպես դերասան իրենց սենյակներում վայելեին բեմ ելը, այսինքն վերլուծեին ներկայացումները, ոչ թե գործից հետո, չգիտեմ ինչ ակրոբատիկ շարժումներով հասնեին, չգիտեմ քաղաքի որ ծայրը, որ մի երկու կոպեկ աշխատեին ու էլի իմ երվերի հաշվին գային հասնեին գործի։ Շնորհակալություն, Արսեն, մի քիչ էլ քեզ նկատի ուներ։ Հասկանում եմ։ Ես շնորհավորում եմ իմ բոլոր գործընկերներին, բոլոր այն թատրոններին, որոնցում աշխատել եմ, բոլոր այն թատրոններին, որոնցում չեմ աշխատել։ Թատրոնը ինքը հենց այդ միստիկ, այդ հեքիաթային իրականությունն է, այն հաճախ որ դժվար արվեստ է դերասանի գործը, եւ այլ բարդացնելը դա ինչ որ ընդհանուր մի բան է դարձել ինձ համար։
ամենամեծ երջանկությունն է զբաղվել դերասանի մասնագիտությամբ, որովհետև դու իսկապես բացի այն, որ քո կյանքն ես գեղեցկացնում, քեզ տրված է հնարավորություն ինչ-որ մեկին էլ վարակելու այդ հեքիաթով։ Շնորհակալություն, Արսեն, Արշո։ Ես ընդհանրապես լավատես եմ, ես հիմա հաստատ որևէ խնդրի մասին չեմ խոսի, որովհետև օրվա խորհուրդը գեղեցիկ է, և այն երևույթը, որի մասին խոսում են, գեղեցիկ է, ես կարծում եմ ուղղակի կուզեի էնտուզիազմը երբեք չպակասեր, կուզեի ավելի շատ լիներ, որովհետև էնտուզիազմը մի տեսակ ոնց որ մեր դարաշրջանի հետ չի աշխատում, հա, բայց ես կարծում եմ, որ թատրոնի համար էնտուզիազմը շատ կարևոր է, ես կուզենամ, որ այդ մենք էլ մեր մեջ էլ չպակասի ու նոր սերունդները, որ կգան, թող էնտուզիազմով լինեն, որովհետև մենակ դրա արդյունքում կկարողանան գեղեցիկ բան ստեղծել։ Շնորհավորում եմ բոլորիս, ես սիրուն օրվա առիթով, բոլորիս կյանքից թող թատրոնն անպակաս լինի ու մենք թատրոնի հետ։ Ամեն, մխիթար։ Ես ձեզ եմ շնորհավորում ու բոլոր իմ ընկերներին, բոլոր գործընկերներին ու բոլոր թատրոններին ու ինչն է պակասում, ես հիշեցի ինչն է պակասում, ես կխնդրեի մեր բոլոր պետական այրերին, մեր անհատներին, անհատ և մեր նախարարներին, կուզեի խնդրել, որ ավելի շատ սիրեին թատրոնը, որովհետև ի վերջո բացի սպորտից նաև թատրոնն է ներկայացնում հանրապետության, պետության դեմքը, ես կխնդրեի, և կներեք, և կուզեի, որ ոչ թե դրսից եկած օպերաները և այլն այդպես գովազդվեին ու ասեին օ, այլ մերոնց ավելի շատ ֆինանսավորեր, ինչպես մեր թատրոնին է ֆինանսավորում բոլոր թատրոնին, այո, այդ ժամանակ… Մխիթար, շատ լավ բան եք ասում, ուղղակի մենք ունենք հզոր կոնկուրենտ, խորհրդարանը, և խորհրդարանի շոուներին որևէ թատերական իրականություն չի կարող համեմատվել, այս առումով, Լուիզա… Դե բոլոր բարեմաղթանքները հնչեցին, ձեր մի հատ սուրջ։ Սուրջը անպայման քաղցր ավենիքով մեզ սպասում է, որովհետև սա տոնական եթերը, Լալա։ Ես կարծում եմ, չգիտեմ, միգուցե նոր սերնդի որպես ներկայացուցիչ շատ անսովոր է, որ ես այնպես էնտուզիազմով եմ լցված, բայց կարծում եմ, այն ինչ-որ մեզ պակասում է, մենք կարողանում ենք ինչ-որ մի ձև ինքներս մենք ստեղծել, հա, դա անել, թե որոշ դեպքում հենց մեր էնտուզիազմի շնորհիվ, որոշ դեպքում գիշերներ լուսացնելով թատրոնում, ինչ-որ բաներ նույնիսկ քո ձեռքով սարքելով, կամ մարդկային առումով, թե մարդկային գործոն, այստեղ շատ կարևոր է իրոք, որտեղ մենք աշխարում ենք մի աշխարում և փորձում ենք այդ մեր փոքրիկ թատրոն, փոքրիկ աշխարը, ամեն ձև լիարժեք մենք մեզնով հապրեցնել, այլ ոչ մեկի հույսին չմնալ, դրա համար ոչ մի բանի կարիքը կարծում եմ չունենք, ուղղակի ուզում եւս մեկ անգամ շնորհավորեմ բոլորիդ տոնը։ Շնորհակալություն և առարությունիչ։ Ես նույնպես ուզում եմ շնորհավորել բոլոր նրանց, ովքեր ծառայում են թատրոնում, ոչ միայն կամերային թատրոնում, այլ ընդհանրապես թատրոններում, տարբեր նրանց, ովքեր բեմ են դուրս գալիս, նրանց, ովքեր բեմից դուրս պատրաստում են նրանց բեմվելը դերասանների, այստեղ շատ խոսեցվեց, այդ որ ինչ ցանկություն, հա, ցանկության մասին էլ ասեմ, խոսվեց, որ մեր մոտ ընտանիք է, գիտեք, ցավոք սրտի ես այդ ընտանիքի հիմա պապիկի կարգավիճակում եմ, բայց այնպես կուզեի զավակի կարգավիճակ ունեի, ունենաս չարաճիրությամբ ու ոգերությամբ այդ նորից սկսվեր այս թատրոնի կյանքը, ցավոք այդպես հնարավոր։ Ես կարծում եմ, որ թորան միջոցով դուք ունենաք եւս մեկ անգամ այդ հնարավորությունը չարաճիճի անալու։ Եվ նոր ներկայացումներ միջոցով, որովհետեւ յուրաքանչյուր ներկայացում սկսելուց ինքն նորից դառնում է չարաճիճի, այդ ուղղակի հիմա սա թեթևում է։ Սիրելի հեռուստադիտողներ, թատրոնի մարդը լոկ թատրոնում աշխատող մարդ է չէ, այլ այն հանդիսատեսը, ով սիրում է, հարգում է, ով գալիս է, ընկալում է, ապրում է, վարակվում է այն սիրով, որը որ ստացել է բեմից, և ինչպես անցյալ տարի այսօրն էլ ես սրտան շնորհավորում եմ թե մեր կոլեգաներին, թատրոնի մարդկանց, դերասան, ռեժիսոր, լուսային, թե այլ տեխնիկական աշխատողներին, և իհարկե նաև մեր խորհրդարանի աշխատողներին, առաջարկելով նրանց միայն մի բան. Գնացեք թատրոն հաճախ, տեսեք լավ ներկայացումներ, և վստահ եմ, որ այն կատարսիսը, որը ձեզ
կբերի լավ ներկայացումը, օգտակար կլինի եւ ձեզ եւ ժողովրդին։ Իսկ մենք մեր հերթին կզբաղվենք մեր գործով, այլ ոչ թե կմտնենք քաղաքականություն։ Եղեք բարով, թող մարտի 26 այս երեկոն իր հետ բերի միայն լավ նոր հույզեր, որպեսզի մարտի 27-ին ընդառաջ մենք լինենք ուրախ լավ տրամադրությամբ եւ կարելի այդ օրը ընտրել մի ներկայացում ու գնալ թատրոն, ուղղակի որպես տոն։ Կհանդիպենք։